բազմաթիվ դասագրքերի եւ ուսումնական ձեռնարկների հեղինակ, Կրթության զարգացման եւ կառավարման հիմնադրամի հիմնադիր տնօրեն Արմինե Մարտիրոսյան։ Կրթության ոլորտի առաջատար մասնագետ, ով չնայած երիտասարդ տարիքին կյանքի է կոչել բազմաթիվ ծրագրեր, համագործակցելով պետական, մասնավոր, տեղական եւ միջազգային կրթական հաստատությունների, հասարակական կազմակերպությունների հետ։ Կրթության զարգացման եւ կառավարման հիմնադրամի ստեղծումից մինչ օրս Արմինե Մարտիրոսյանն իր թիմակիցների հետ իրականացրել է շուրջ 6300 մանկավարժի մասնագիտական զարգացմանն ուղղված վերապատրաստման դասընթացներ, բազմաթիվ վեբինարներ եւ սեմինարներ։ Հիմնադրամը կազմակերպում է թվային մարտիկ եւ պատանի դիվանագետ հանրակրթական լրացուցիչ կրթական ծրագրերը։ Գործունեության տարբեր տարիների ընթացքում Արմինե Մարտիրոսյանի ներդրումը կրթության ոլորտում մշտապես գնահատվել է։ Արժանացել է բազմաթիվ պարգևատրումների։ Արմինե Մարտիրոսյան, կարևորելով կրթության դերը հասարակության զարգացման գործում։ Կրթությունը հասարակության զարգացման, կայացման, ինքնադրսևորման եզակի անձեռնամխելի երաշխիքն է ամենուր եւ բոլոր ժամանակներում։ Կրթության զարգացման առաջամարտիկ անվանակարգում «Կոչումը կին. Ոսկե կոդ 2024» մրցանակ է շնորհվում Կրթության զարգացման եւ կառավարման հիմնադրամի հիմնադիր տնօրեն Արմինե Մարտիրոսյանին։